Շատ եկերում ճշմարության մասին մեր պատկերացումները ուղիղ հակադրվում են այլ մարդկանց պատկերացումները ճշմարության մասին։ Եվ այս անհամաձայնությունը հետևանք է ստեղծում, որպեսզի աշխարհում ստեղծվեն խառնակցությունները բոլոր ասպարեզներում, դրանք կլինեն քաղաքական, կրոնական, մշակութային, բազում-բազում ասպարեզներում, որտեղ կարող է մարդը ճշմարտության մեջ վարանել և ճշմարտությունը չընկալել այնպիսին, ինչպիսին որ է։ Այսօր, սիրելիներ, կարմիր կիրակին է, կարմիր կիրակին խորհուրդն է այն մեծ ճանապարհին, որ քրիստոնյան մեր նահատակներ անցել են։ Կարմիր է կոչվում, որովհետև արյան գնով ազդակված քրիստոնեության մասին է, որովհետև արյան գնով ձեռքբերված ճշմարտության մասին է, երբ որ քրիստոնեությունը ազդակագրվեց աշխարհում, աստատագրվեց ոչ պարզ ընթացքի մեջ, այլ մի ամբողջ հավատալիքների դրսևորումների շուրջ։ Մարդիկ իրենց կյանքով փորձեցին ապացուցել, որն է աստվածային ճշմարտությունը։ Մարդիկ արյուն կապելով, իրենց կյանքը տալով փորձեցին բոլորին ապացուցել, որն է ճշմարիտ Քրիստոսի կենդանի եկեղեցին։ Ապրում էին այդ մարդիկ մեզ բոլորիս նման, այդ մարդիկ ուզում էին այս կյանքը տեսնել այնպիսին, ինչպիսի որ Աստված էր իր միածին որդուն ուղարկել մեր մեջ։ Մարդիկ ուզում էին, որպիսի իրենց հավատքը հաստատված լինի, հաստատվի ոչ թե սրտի, չարիքի, կեղծիքի վրա, այլ հաստատված լինի աստվածային ճշմարտության վրա։ Դրա համար, սիրելիներ, մեր եկեղեցական այրերը առանձին մի կիրակիով հատկացրել են բոլոր այն նահատակ եղբայրներին, ովքեր ի Քրիստոս են ընջել, և ում անցած ճանապարհը պատճառ է դարձել, որպեսզի իրենց մարդկոսությունը մի ամբողջ ճշմարիտ եկեղեցի կերպի։ Տեսեք, հավատքային կյանքում ոնց է ամեն ինչ փոփոխվում, որ ոմանք Աստվածաշունչը մի քանի թերթ կատարելով անմիջապես բարձրաձայնում են, թե իրենք գիտեն, որն է իրական ճշմարտությունը։ Եվ դեռ մի բան էլ սովորեցնում են այն մարդկանց, ովքեր նոր անցել են մեծապես ճանապարհներ, այլ ճշմարտությունը իրենց կյանքով ապացուցել ընթացքի մեջ։ Այս մարդիկ գաղափար չունեն, որ դարերով եկող եկեղեցիները նոր իրենց գոյությունը քաշ չեն տվել, այլ իրենց հետևից տարել են ամբողջ սերունդների, կերտել են մշակույթներ, կերտել են ստեղծագործ կյանք, հնարավորություն են տվել մարդկանց ապրելու, արարելու, ճանաչելու մեր Տեր Աստծուն։ Այդ ճանապարհի վրա իրենք ճշմարտությունն են գծագրել, այդ ճանապարհով իրենք կարողացել են թրծել մի ամբողջ եկեղեցական պատմություն։ Եկեղեցին հնարավորություն են տվել եկեղեցում ամուր հիմքերի վրա կանգնած մնալու, որովհետև այն ինչ որ դարերով է աշխում, դա նշանակում է, որ այդ է իրական ճշմարտությունը։ Տեսեք, որ սրանին շատ տարիներ առաջ սիրելիներ մշակութային ստեղծագործ կյանքն է մարդկանց կարևոր ձգտումները, սակայն այսօր աշխարհը փոխվել է, քաղաքական և բիզնես շահերն են առաջնորդում մարդկանց։ Դրա համար է, որ մարդիկ իրենց հոգեկան կյանքում խաղաղ չեն անում, դրա համար է, որ մարդիկ կորցրել են ստեղծագործ կյանքի ընթացքը և վազում են դեպի ճոխություններին և մոլություններին։ Մարդկային արժեքների փոփոխություն է, սիրելիներ, փոխում է մի ամբողջ ճշմարտություն, որ կերտվել էր տարիների, դարերի ընթացքում։ Մարդկային դուրությունները պատճառ են դարձել անայ
կարողանում պահել այն, ինչ որ ունես, դա չի նշանակում, որ դա քոնը չէ։ Այդպես նաև Քրիստոսը մեր մեջ կարոզում, որ եթե դու կկարողանաս ապրել բարոյական կյանքով, կերտել քո մեծ Սուրբ Հոգին, ապրել այն մեծ մխիթարության, որ Աստված քեզ կրկության ճանապարհ է տանելու, նշանակում է դու հարստություն ես դիզում երկնքում։ Եվ դրա համար էլ մեր Տերը կարճ խոսքերով ասում էր, ոչ թե այստեղ դիզեք հարստությունը, այլ այն դիզեք երկնքում, որովհետև այնտեղ է ձեր ճանապարհը, որովհետև դուք ձեր հոգեկան խաղաղությունն ու հանգստությունը գտնելու եք միայն այդ կրկության ճանապարհի որոնման մեջ։ Եվ Քրիստոս օրդորում է մեզ չկորցնել այն։ Իսկ մարդիկ ինչ էին մտածում, Մարդիկ մտածում էին, եթե չեն կարող բարոյական, քրիստոնեական արժեքներով ապրել, ուրեմն իրենց պետք չէ այդ արժեքները, դրանք զուտ հորինվածներ են, որպեսզի մարդիկ այդ հորինված կյանքով ապրեն։ Եվ դրա համար է, որ անհավատությունը ավելի գերադասելի է դառնում, քան հավատքի կյանքը, որովհետև անհավատության մեջ իրենք հանգիստ են զգում իրենց, ոչինչ չունեն անելու, պարտավորություններ չկա դրված իրենց ուսերին, բայց հավատքի կյանքում, սիրելիներ, այդպես չէ։ Մենք շատ պատասխանատվություն ենք վերցնում մեր ուսերին, մենք գիտենք, որ գայթակղությունը կարող է մեկ այլ մարդու կործանման ու պատճառ դառնալ, և դրա համար Քրիստոս ասում է, «Վայ գայթակղոստովներին»։ Եվ այդ գայթակղոստովներից մեկը կարող է մենք լինենք, դրա համար էլ այդ ճանապարհը գծված է մեզ համար, որպեսզի ոչ թե հեշտ ցոփ ու շվայտ կյանքին ձգտենք, այլ ապրենք արժեքներ կերտելով։ Մեր նախնիները այդ արժեքներ կերտելով է, որ այսօր մեզ գրել են տվել, հնարավորություն են տվել պատմություն թերթելու, հնարավորություն են տվել մեր նախնիների կյանքին, կենսագրությանը ծաղրտանալու, հնարավորություն են տվել մեզ մեր պատմությունը իմանալու, հնարավորություն են տվել մեզ մեր հայրենիքին ճանաչելու, որովհետև ում են պետք մարդիկ, ովքեր որ չունեն արմատներ, ում են պետք այն մարդիկ, ովքեր չեն կարող պատմել, թե իրենք ով են։ Բայց Քրիստոս մեզ տալիս էր այդ հնարավորությունը, տալիս էր, որովհետև գիտեր, որ ինքը խաչի բարձրանալով, արյուն թափելով, այդ ճշմարտությունը մարդկանց մեջ կհաստատի, իսկ մարդիկ իր օրինակով այդ ճշմարտությունը երբեք չեն կորցնի, որ այս կյանքը ապրելը և նահատակվելը համազոր է մեծագույն հերոսության, որ այդ հերոսությունը ոչ թե անում են մարդիկ, որ ոսկե տառերով իրենց անունները գրել, այլ այդ մարդիկ ուզում են, որ աշխարհը տեսնի այդ մեծ ճշմարտությունը, որի միջով իրենք փորձում են ասնել։ Այս կիրակին, սիրելիներ, կարմիր է կոչվում հենց այդ իմաստով, որ մի պահ բոլոր քրիստոնյաները հետ դառնան, իրենց հայացքները հետ չպրտեն, հասկանալու համար, թե ինչպիսի լայն ճանապարհ է անցել քրիստոնյանի ողջ ժողովուրդ, անցել է եղել նա ողջ ճանապարհի միջով, տեսել է եղել, խաբվել է բազում խոստումներից, անցել է դավաճանությունների միջով, անցել է հավատքուրացության ճանապարհով, չէ՞ որ խորհրդային միության ժամանակաշրջանը մեզ համար, մեր եկեղեցու համար կործանման շրջան է։ Ինչով էր տարբեր այն եղեռնագործ ընթացքից, որը կազմակերպեցին թուրքերը մեզ համար, բայց ավելի ցավալի մի բան կար, սիրելիներ, որ անհավատության տարիներին, երբ պայթասում էին եկեղեցիները, երբ այն վերածում էին անբարների ու պահեստերի, դա արվում էր հայ մարդու ձեռքով, հայ մարդը ինքն էր իր ձեռքով քանդում իր եկեղեցիները, որը
Հոսիան Հոսստի աճարով է։ Այսօր է մենք այդ ավետի շուջ են կանգնած, որովհետև կործրել ենք իրական ճշմարտությունը։ Եվ որ այդ իրական ճշմարտությունը մեր կյանքերից ներս կգտնենք, այդ ավետները սիրելիներ մեր կյանքում թերևս քիչ կլինեն։ Կամ մենք ճշմարտության շուրջ կկարողանանք համախմբել և ավետները մեզ համար ուղղակի կանհետանան, որովհետև աշխարհի բոլոր տեսակի ճշմարտությունների շուրջ է, որ մարդիկ համախմբում են։ Եվ ինչպես նշեցին խոսքի սկզբում, այդ երկերեսանի ճշմարտությունը, որ պառակտում է մարդկանց, այդ երկերեսանի ճշմարտությունը, որ պատճառ է դարձել բազում կրոնների ջնատմանը, այդ երկերեսանի ճշմարտություն է պատճառ դարձել ընտանիքների բաժանություններին։ Որովհետև սիրելիներ, մարդիկ ճշմարտությանը պետք է գնան, ճշմարտությունը պետք է ճանաչեն, բայց միայն Քրիստոսով, մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որովհետև մեր Տերը դատողներ մեջ եկավ, որ մենք ճանաչենք Աստծուն։ Հնարավորություն տվեց իր խոնարհումով խոնարհեցնել մարդկանց, և դրա համար է, որ Տերը անընդհատ ասում էր, ով ականջ ունի լսելու, կլսի, որովհետև այդ ականջները հնարավորություն տալիս մեզ մեր լսողության ճանաչել և իմանալ ճշմարտությունը։ Սիրելի ապակացիալ ուրեր և երկայներ, մեր այս իրանք շրջանի կիրակիները շատ կարևոր են, որովհետև ամեն մի կիրակին այսպիսի խորը բովանդակարի խորհուրդ ունեն մեր մեջ արեզ դալիս, մեզ պատմում են, մեզ տեղեկացնում են այն կարևոր ընթացքի մասին, որ մեր եկեղեցական հայրերը ապրել են և իբրև տոներ արձանագրել են մեր կյանքին ծուրդեց ցավից ներս։ Թող Տերը բոլորին օրհնի ու պահապան լինի, որպեսզի այդ ճշմարտությունը ամուր պահեք, որպեսզի այդ ճշմարտության կլողը լինեք, որպեսզի այդ ճշմարտությունը ձեր կյանքից ներս լուսավորություն բերի, երբեք պատճառ չդառնալով պարակտումների, երբեք պատճառ չդառնալով Սերանանում, ով միոր ձերը շնորը,